Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Կապանից ագարակ բնակավայր հասնելու համար արդեն մոտ 1 ժամ է պետք նախկին 10-ից 15 րոպեի փոխարեն։ Թշնամին GPS համակարգով որոշել է, որ Սյունիք բնակավայրից ագարակ ընկած ճանապարհահատվածը իրենցն է։ Անուշ Միրզոյանն է ներկայացնում։ Ինձերքը թողարկել նորից էս պատմության մեջ է դեմ։ Ուզած շուզած էս ճարապարը մի կերպ բացել են տրանսպորտային միջոցների աշխատանքը համար։ Հիմա նոր պատմության մեջ է, ավելի պատմության մեջ է։ Ստեղ նախ ծախս էր դա շատ, հետո ինչքան էր սարկել սա ճարապարը դանում։ Են ճանապարհի մակարդակի ճանկուր չի ասում։ Նիվայով գրունտային ճանապարով մեզ ուղեկցող Սերժիկ Վարդանյանն այս ճանապարհն անցնելիս առանց հայրենասիրական երգերի չի անցնում։ Հիշողություններում 90-ականների դրվագներն են մի տարբերությամբ։ Մեր Սյունիք բնակավայրից ագարակ ընկած ճանապարհահատվածն այս անգամ չկարողացանք պահել։ Ստոպ նշանակում է կանգար, մուտք գործել չի կարելի, քանի որ մեր հետնամասում գտնվող այս ճանապարհահատվածը, որը կոչվում է Սյունիք Սոֆոս ագարակ, անցել է ադրբեջանական վերահսկողության տակ։ Այս ճանապարհը երկու տասնյակից ավելի տարիներ ծառայել է Կապանհամայնքի գյուղական բնակավայրերին, այն առումով, որ եղել է նպատակահարմար և որպես կարճ ճանապարհ։ Ագարակի վարչական ղեկավարի խոսքով համայնքապետ Գևորգ Փարսյանն է ասել, որ այժմ փակ են ճանապարհը, հետագայում կփորձեն ինչ-որ բան անել ճանապարհը կրկին մերը դարձնելու համար։ Ես կուզեմ բանակցել միջոցով բացեն ճանապարհը, գոնե բացեն 10 րոպեվա ճանապարհը գյուղից կապան, հիմա մի ժամ տևում է, որ գնում գալիս են։ Հույսեր ունեմ միայն այն պատճառը, որ համայնքապետը հնարավոր ամեն բան կանի, որ ճանապարհը բացվի։ Գյուղի վարորդների միակ հույսն էլ համայնքապետները շատ են ուզում ասֆալտապատ ճանապարհը հետ բերել։ Մենակ ասֆալտապատի հարցը չէ, էլի ստե արդեն ճանապարհի կառուցվածքը ինքը իր ձևը ինքը ծանր չէ, էլի համարվում թեթև ճանապարհը համարվում։ Իսկ ես մյուս արտընտրանքային ճանապարհը ընդհանրապես երկարում է 3 կիլոմետր ու կես երևի թե, բայց համխիթար վիճակում է այս պայն գրունտային էլի խճապատ ճանապարհը, այս եղանակին ինքը դժվարանցանել է ու կտրուկ ոլորաններ է։ 40 ծուխ ունեցող այս գյուղը 4 կողմից թշնամիներով է շրջապատված։ Մենք որ գնում ենք մեր դիրքերը, լուսացրող պատրոն են կրակում մոտ, որ մենք ստեղ ենք հանկարծ առաջ չգաք։ Առաջ չենք գնում ու դեռ հետ ենք գալիս, անընդհատ հետ ենք գալիս, թշնամուն թողնելով շահեկան դիրքեր ու կենսական կարևոր տարածքներ։ Կապանում դպրոցականները իրենց գործերի ցուցահանդես վաճառք կազմակերպեցին, ամբողջ հասույթը կտրամադրեն պատերազմից տուժած ընտանիքներին, մանրամասները տեսանյութում։ Դեկտեմբերի 27-ին Կապանի համար 3, 5 և 7 դպրոցների մանկավարժներն ու աշակերտները կազմակերպեցին ցուցահանդես վաճառք հասույթը պատերազմում զոհված, վիրավորված կամ անհետ կորած կապանցի հերոսների ընտանիքներին աջակցելու նպատակով։ Ներկայացված էին ձեռքի և ձեռագործ աշխատանքներ, գեղանկարներ, հուշանվերներ, իր աշխատանքներն են ներկայացրել Աննան։ Նկարել եմ 2 նկար, առաջին նկարը պատկերել եմ արևածակ, իսկ մյուս նկարում պատկերել եմ վարդագույն երազանքով աղջիկը, որոնք վաճառելուց հետո հասույթը փոխանցվելու է պատերազմում զոհված, անհետ կորած, վիրավորված զինվորների ընտանիքներին։ Այստեղ այս ցուցահանդես վաճառքի մասնակցում են նաև մեր դպրոցի աշակերտներից շատերը, որոնց նկարները ևս շատ գեղեցիկ են։ Զոհվածի ծնող Մարտուն Մուրադյանը գնահատել է դպրոցականների նախաձեռնությունը։ Մի շարք նկարներ եւ ձերքի աշխատանքներ եմ գնել եւ սա նվիրվում է ուսասած մեր հայնիկի պաշտպանների ֆոնդին, որ երեխաները իրենց աշխատանքով ուզում են այդ ընտանիքներին օգտակարանել, որոնցից մեկը ես եմ այդ ընտանիքի, իմ զավակս էլ այս պատերազմը զոհված, ես էլ անմասը չեմ մնացել այս պատերազմին։
ես ինքս մարտնչող եմ սկզբի օրվանից։ Ցուցահանդեսին ներկայացված էին նաև դպրոցական ինժեներական լաբորատորիայում պատրաստված 3D մոդելներ։ 3D մոդելները կամ ինքներս ենք պատրաստում, կամ էլ համացանցից հանում ենք, կամ պատրաստի։ Տպում ենք կամ ցենս ֆորմաներ գաթաների համար, իրանք սննդային են, սննդային պլաստմասսայից պատրաստված, պահում են 350 կիլոգրամ ծանրություն եւ 230 աստիճան, իրանք հալման ջերմաստիճանն է։ Ուզեցել եմ մասնակցել, որովհետեւ դա ես ուրիշ ձև չեմ պատկերացնել, ոնց կարամ օգնեմ, չեմ կարող տանեմ հենց իմ կանից գումար տամ, ավելովա ընդհանրացնենք բոլորիս գումարը ու տանենք տամ։ Համընդհանուր լարվածության մթնոլորտում ինչ որ բան անելը դժվար է, մտահղացումը երեխաներին է։ Մեր պատրաստած նվերները տոնական բովանդակություններ էին կրում, կենցաղում օգտագործելու իրեր կային, ճիշտ ասած, գիտեք, կարող եմ օրինակ վերել, ասենք բռնիչները սովորական խանութներում ավելի էժան են, քան մենք էինք դրել, բայց ինձ ավելի քան ուրախացրեց մեր հասարակության այսօրվա ուրեմն նպատակասլացությունը։ Նրանք ներդրեցին իրենց լուման, այդ մի քիչ ավելի թանգիրերը վերցրեցին, հաշվի առնելով նպատակը։ Ցուցահանդես վաճառքին ներկայացված գործերը արագ գտան իրենց տերերին։ Ինչպես ես հասկացա, բավականին բան արդեն գնված է։ Ճիշտ ասած, շատ կցանկանայի, որպեսզի գնային իսկական արվեստի գործեր, մենք ունենք այստեղ իսկական մեծ արժեք կտավներ։ Ցանկալի կլիներ, որ այդ կտավները նույնպես վաճառվեին, բայց ամեն պարագայում բոլոր տեսակի ազգագրական կամ զուտ սիմվոլիկ խորհրդանշաններ ներկայացնող շատ ու շատ իրեր արդեն վաճառվել են, ոնց հասկացավ, մենք կոնկրետ այս պահին էլ հասել ենք մեր նպատակի 80%-ին։ Երեք դպրոց միասին ցուցահանդեսի ընթացքում վաստակեցին 173,500 դրամ գումար։ Դրան ավելացավ մի բարերարի 3000 ամերիկյան դոլարի նվիրատվությունը։ Գումարն ամբողջությամբ նպատակային կօգտագործվի։ Այսօր առավոտյան բազմաթիվ քաղաքացիներ հավաքվել են ազգային ժողովի շենքի մուտքերի մոտ, ամոթի պատ կազմելով իմ քայլական պատգամավորների համար։ Որոշ քաղաքացիները հավկիտներով են դիմավորել իմ քայլը խմբակցության պատգամավորներին։ Բերման են ենթարկվել 3 տասնյակից ավելի քաղաքացիներ, այդ թվում Հոհիդայից Սիմոն Սիմոնյանը, Արծիվիկ Մինասյանը եւ Հակոբ Մաթիլյանը։ Ավելի ուշ նրանք ազատ են արձակվել, սակայն մի մասի դեմ քրեական գործ է հարուցվել, ասված է հայրենիքի փրկության շարժման տարածած հաղորդագրությունում։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ Գորիսի տարածքում գտնվող այգեգործական ընկերության տարածքի բնակիչներին ադրբեջանցիները 1 ժամ են տվել, որ տարածքը ազատեն։ Այս մասին լրատվամիջոցների հետ զրույցում ասել է Որոտանի վարչական ղեկավար Սուրեն Օհանջանյանը։ Որոտանի ժողովրդին ոչ մեկը չի հանում, նրանք մնում են իրենց տներում, խոսքը վերաբերում է Որոտանից վերև դեպի Գորիս տարածքին։ 1980-ական թվականներից այգեգործական ընկերության այդ տարածքից մարդկանց հողամասեր են տրվել, մարդիկ տուն են կառուցել, արդ այգի են վարում, անասուն են պահում, գոյատևում են։ Հիմա ադրբեջանցիները եկել են, 1 ժամ են տվել, ասում են՝ դուրս եկեք մեր տարածքից։ Այդ մարդիկ էլ ասում են՝ դուրս չեն գալու, նշել է Օհանջանյանը։ Ադրբեջանական կողմը շարունակում է ապա տեղեկատվություն տարածել իբր նախորեին հայկական զինված խմբավորման ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանման վրա իրականացրած հարձակման մասին։ Այդ մասին հայտարարություն է տարածել նաև Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Ինչպես արդեն հայտարարել էինք ժամեր առաջ, վերահաստատում ենք, որ 3 ողջ օրվա ընթացքում եւ մինչեւ այս պահը Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի որևէ ստորաբաժանում որևէ զինծառայող որևէ գործողության չի մասնակցել, որևէ արտակար պատահար չի գրանցվել եւ հայկական կողմից անգամ 1 կրակոց չի արձակվել, մասնավորապես նշված է պաշտպանության բանակի հաղորդագրության մեջ։
Ամեն օր անհնազանդության ակցիաներ լինելու են, մինչև Նիկոլ Փաշինյանը չհեռանա, լրագրողների հետ զրույցում հայտարարեց ընդդիմադիր 17 ուժերի ժամանակավոր կառավարության վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանը. Այն, ինչ որ արվեց, ներել հնարավոր չէ և այն, ինչ որ շարունակվում է, ամեն օրը կործանարար է երկրի համար, կարծում է Մանուկյանը։ Վերջինս նշեց, Նիկոլ Փաշինյանն ուզում է դաշտը բաժանել երկու թևի, ուսակցություններ, որոնք ուզում են գնալ արտահերթ ընտրությունների և նրանց ովքեր չեն ուզում։ Մանուկյանը վստահ չէ, որ գործող վարչապետը կգնա արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Ազգային ժողովի շենքի մոտ ծեծկրտուք է տեղի ունեցել Իմ քայլը խմբակցության պատգամավոր Սիսակ Գաբրելյանի և բողոքի ակցիայի մի խումբ մասնակիցների միջև։ Համացանցում հրապարակված տեսանյութում երևում է, որ վեճի ընթացքում ձվով հարված է հասցվում պատգամավորի գլխին։ Վարչապետի հրաժարականը պահանջողների ու պատգամավորի միջև վեճը տեղի ունեցել, երբ բողոքի ակցիայի մասնակիցները փակել էին պատգամավորի մեքենայի դիմացը, խոչընդոտելով նրա մուտքը խորհրդարան։ Ծեծկրտուքի գործով բերման է ենթարկվել 14 անձ։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության Որոնողա փրկարարական աշխատանք իրականացնող խմբերին թույլ չեն տվել մեկնել Հադրութ։ Կառույցից տեղեկացնում են, որ 3 խումբ պետք է մեկներ աշխատանքներ կատարելու, սակայն Շեխեր գյուղի մոտակայքից նրանց չի թույլատրվել առաջանալ։ Միջազգային լուրեր, Ռուսաստանը Կիրակի երեկոյան հայտնեց, որ ռազմական ոստիկանության լրացուցիչ ուժերը ուղարկել Սիրիայի հյուսիս, որտեղ Բախում է տեղի ունեցել Թուրքիայի աջակցությունը վայելող գրոհայինների և քրդերի միջև։ Միջադեպը տեղի է ունեցել Թուրքիայի և Ռուսաստանի զինվորականների կողմից համատեղ բարեկություն իրականացվող ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհի մոտ։ Սիրիայի հյուսիսում ռուսական լրացուցիչ ուժերի տեղակայմանը նախորդել էր Թուրքիայի և Ռուսաստանի արտգործնախարարների հեռախոսազրույցը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հաստատել է 2021 թվականի բյուջեն։ Այս փաստաթղթում տեղի գտել նաև Բելարուսի ժողովրդավարության մարդու իրավունքների և ինքնիշխանության մասին ակտը։ Ստորագրված ակտը կոչ է անում Բելարուսում նոր ընտրություններ անցկացնել և ազատ արձակել բոլոր քաղբանտարկյալներին, ինչպես նաև ընդդիմադիր համակարգող խորհուրդը ճանաչում է օրինական ինստիտուտ իշխանության խաղաղ փոխանցման շուրջ երկխոսությանը մասնակցելու համար։ Սաուդյան Արաբիայում հայտնաբերվել է նավթի ու գազի 4 նոր հանքավայր։ Սաուդի Արամկո ընկերությունը շարունակում է նոր հայտնաբերված հանքավայրերի չափերի և ծավալների, ինչպես նաև նավթի, գազի քանակի շուրջ ուսումնասիրությունները։ Շանհայում հունվարի 1-ից ուժի մեջ կմտնի առևտրի բոլոր կետերում պլաստիկե փաթեթների օգտագործման արգելքը։ Առևտրի կետերում, սուպերմարկետներում, դեղատներում, գրախանութներում կդադարեն անվճար տրամադրել կամ վաճառել պլաստիկե փաթեթներ։ Առաջիկա տարիներին համապատասխան քաղաքականությունը կտարածվի նաև այլ ոլորտների վրա։ Ճապոնիայում ուժի մեջ է մտել աշխարի բոլոր երկրների և տարածաշրջանների քաղաքացիների մուտքի և նոր վիզաներ տրամադրելու փաստացի արգելքը կապված կորոնավիրուսի նոր շտամի հայտնաբերման հետ։ Այս միջոցառումները գործելու են նվազագույնը մինչև հաջորդ տարվա հունվարի վերջ։ Մարզական լուրեր, մեկնաբանելով վերջերս Բարսելոնայից հեռանալու իր փորձերը, Մեսին ասել է, որ ինքն ուզում էր ամեն ինչ ճիշտ անել, բայց ակումբի նախագահ Բարտոմեոն իրեն մի քանի տարի շարունակ խաբել է։ Ինքը ստիպված էր գնալ այդ քայլին, բայց ընտանիքը չէր ուզում հեռանալ Բարսելոնից։ Ես ուզում էի, որ ամեն ինչ օրինական լինի առանց բախումների։ Մինչև մրցաշրջանի վերջը կմնան Բարսելոնայում, իսկ հետո գուցե այլ բան որոշեմ, խոսքը եզրափակեց 33-ամյա ֆուտբոլիստը։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ֆուտբոլի Հայաստանի առաջին խմբում հանդես եկող Սևան Ակումբը անվստահություն է հայտնել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանին և պահանջել նրա հրաժարականը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գրասենյակում մեկնարկած Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հերթական 20-րդ տարեկան ժողովի ընթացքում Արմեն Մելիքբեկյանը նշեց, որ դա ուղղորդված քայլ է աթորակրիվ անող մարդկանց կողմից։
Հայկական շախմատի առաջատար Լևոն Արունյանը շարունակում է ելույթները Air Heinz Masters-ում։ Խաղարկված ևս 4 տուրում Արունյանը բոլոր պարտիաներն ավարտվեց ոչ ոքի, 8 հնարավորից ունի 4.5 միավոր եւ մրցաշարային աղյուսակի առաջատարներից է։ Մադրիդի Ատլետիկոյի հարձակվող Դիեգո Կոստան ցանկանում է հեռանալ ակումբից առաջիկա տրանսֆերային պատուհանի ընթացքում։ Աղբյուրի հաղորդման ֆուտբոլիստը դժգոհ է խաղային պրակտիկայի բացակայությունից բազմաթիվ վնասվածքների ֆոնին։ Օթերևութաբանների կանխատեսմամբ դեկտեմբերի 29-ից 31-ը սպասվում է առանձտեղումների եղանակ, օթի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Լուրեշ լրատվական ծրագիրներ եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։Thank you.